ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն այսօր ժամանեց Վրաստան։ Յենս Ստոլտենբերգը Թբիլիսին այցելում է Ադրբեջանից։ Նախատեսված էին նրա հանդիպումները նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի և վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը մարտի 19-ին Վրաստանից կմեկնի Երևան։ Յենս Ստոլտենբերգը հանդիպել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ ավելի վաղ։ Հանդիպումից հետո համատեղ հայտարարության մեջ Ստոլտենբերգը նշել էր, որ ողջունում է Դաշինքի հետ Ադրբեջանի երկարամյա համագործակցությունը և ակնկալում է գործընկերության հետագա ամրապնդում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նաև ուշադրություն է հրավիրել հարավային Կովկասում տիրող իրավիճակին և ասել, որ խաղաղությունն ու կայունությունը կարևոր են ոչ միայն այստեղ, այլև ավելի լայն սահմաններում։ Հայաստանն ու Ադրբեջանը այժմ հնարավորություն ունեն երկար տարիների հակամարտությունից հետո հասնել կայուն խաղաղության։ Ես կարող եմ միայն հորդորել օգտագործել այս հնարավորությունը Հայաստանի հետ կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու համար, ասել է Յենս Ստոլտենբերգը։